Egy mincseg szóval Nem szóval egy kakart. Köszönöm a kajsza, köszönöm meg. Köszönöm a kajsza, köszönöm meg, köszönöm a kajsza, köszönöm a kajsza, múlcsik is a múlcsik is a kajsza, múlcsik is a nagyon hát. Pánásztár tudsz mér szóval elég? Hát is a kajsza, hát sem kutom. Kajsztán hát a Vagy men tónak petjárnak melegen dehnem. Vagy petjárnak men hamakartik. Tónak vaknu kufin. Իսկ բանաստեղծություններ սովորել եք? Թե որ ինչ է, ինչ ենք տանում։ Դե սխելոք նստեք, բաներ եմ ձեզ հարցնում։ Ինչ ենք խաղում։ Պլաստինով ինչ եք կարողանում սարքեք։ Այնտեղ պլաստիններ չկա, մի քայլ ասա։ Ասա որ մուլտիկն է, այնտեղ խաղեր են խաղում գրատախտակով, սենսրում։ Մի ասում ենք, մեկը տա նրա, մեկը թեթև։ Ասա։ Ու խաղեր են խաղում մատով, գրատախտակի վրա կարում ենք նկարենք մատով։ Իսկ ձեր խմբում դուք ընկերներ ունեք? Այո։ Լավն են, չէ՞ երեխեքը։ Այո։ Մենակ տղաներն են լավ ախտում։ Ես աղջիկ եմ ունեմ, ամուսնով ապրում, բայց էլ է։